պայթում է Գազայի կենտրոնական Ալ-Զահրա շրջանը։ Հարվածի հետևանքով այս շենքը տապալվում է մի քանի վայրկյանում։ Պաղեստինցիները կարողանում են մոտենալ ավերված շենքին, երբ փոքր ծրվում է երկինք հասնող ծուխը, փլատակներում մարդկանց են փնտրում։ Ամեն ժամ ավելացող վիրավորների, զոհերի ֆոնին Գազայում 1 տասնյակից ավելի հիվանդանոցներում վառելիքի պակասի պատճառով հնարավոր չէ օգնել տուժածներին։ 4 հիվանդանոց էլ դադարեցրել է աշխատանքը։ Արդեն ավելի քան 4 տասնյակ բուժաշխատող է զոհվել Իսրայելի պաշտպանության բանակի հարվածներից։ Ավելի շատ վիրավորներ կարող են մահանալ Գազայի հատվածի հիվանդանոցներ բժշկական պարագաների տեղափոխման ուշացման հետևանքով։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը և նրա մարդասիրական հաստատություններին քայլեր ձեռնարկել անհրաժեշտ դեղամիջոցները հասցնելու համար։ Գազայի հիվանդանոցներում պիկ է, վիրավորների թվում շատ են երեխաները։ Միացյալ Նահանգներն ու Եգիպտոսը համաձայնության են եկել Գազայի հատված հումանիտար բեռներ հասցնելու համար։ Եգիպտոսը հայտարարել է, որ Ռաֆա անցակետով միջանցք է բացվելու, բայց դեռ հստակ ժամկետ չի հայտնել։ Համասի բարձրաստիճան այս պաշտոնյան հույս ունի, որ անհրաժեշտ հումանիտար բեռները շուտ կհասնեն Գազայի հատված։ Կոչ ենք անում մեր եգիպտացի եղբայրներին բացել Ռաֆայի անցակետը երկու ուղություններով, թույլ տալ բերել այն բոլոր ապրանքները, որ անհրաժեշտ է մեր պաղեստինցի ժողովրդին։ Մենք հաստատում ենք, որ անսասան ենք այստեղ, մեր հողի վրա, մենք չենք հեռանալու, չենք գաղթելու։ Գազայի հատվածում խմելու ջուր չկա, պաղեստինցիները ծարավահագեցնելու համար ստիպված են ծովի ջուր խմել։ Ինչպես տեսնում եք, տասնյակ մարդիկ հերթ են կանգնում ջուր ստանալու համար։ Մենք ստիպված ենք խմել այս աղի ջուրը գոյատևելու համար։ Պահեստային տարաները ծովի ջրով են լցնում։ Զայրանում է այս տղամարդը։ Աշխարհը տեսնում է, ինչ անմարդկային պայմաններում են իրենք, ու ձերքերը ծալած նստել է։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը և արաբական պետություններին աջակցել մեզ և կասեցնել մեր դեմ ուղղված հանցագործությունները։ Երեխաներին դաժանորեն կոտորում են, ամբողջ գիշեր շտապօգնության մեքենաները դիակներ են տեղափոխել։ Ամբողջ աշխարհը հեռուստացույցով դիտում է այս ողբերգական իրադարձությունները, բայց ոչ ոք չի պահանջում Նեթանյահուից դադարեցնել այդ գործողությունները։ 15 ժամյա հրադադարից հետո Համասը հրթիռներ է արձակել Իսրայելի Աշկելոն քաղաքի վրա։ Հրթիռակոչվել է նաև Թել Ավիվը, իսրայելական 6 այլ քաղաքներ։ Պաղեստինա-իսրայելական պատերազմի 13-րդ օրը աշխարհում բողոքի ալիքը թեժանում է։ Հորդանանում տասնյակ երիտասարդներ փորձել են ներխուժել Իսրայելի դեսպանատան շենք։ Անվտանգության ուժերը արցունքաբեր գազ են օգտագործել ցուցարարներին ցրելու համար։ Իրանում կրակին են տվել Իսրայելի դրոշը։ Մուսուլմանները պետք է օգնեն մյուս մուսուլմաններին։ Հույս ունենք դուրս մղել սիոնիստներին ոչ միայն Պաղեստինից, այլ ամբողջ աշխարից։ Միացյալ Նահանգները ոչինչի չի կարող հասնել Իսրայելի կողքին կանգնելով, ԱՄՆ-ն ձախողվելու է։ Բողոքի լայնածավալ ակցիաներ են եղել նաև Եգիպտոսում, Եմենում, Մեծ Բրիտանիայից մինչև Գերմանիա, որտեղ փողոց դուրս եկած բազմաթիվ մարդիկ աղբամաններ են այրել, բախվել իրավապահների հետ, 65 ոստիկան է վիրավորվել, ոստիկանությունը ջրցան մեքենաներով փորձել է ցրել ցույցը։ Պրոպաղեստինյան ցույցերը թեժ են անցել նաև Միացյալ Նահանգներում, հանրահավաքի մասնակիցներին հաջողվել է ճեղքել ոստիկանական շղթան ու ներխուժել Կապիտոլիումի մասնաշենքերից մեկը։ Ոստիկանությունը բերման է ենթարկել տասնյակ ցուցարարների։ Կապիտոլիումի շենքի մոտ ցուցարարները կոնգրեսից պահանջել են ընդունել բանաձև, որը հրադադար կպարտադրի Գազայում։ Ես այստեղ եմ, որովհետև հենց հիմա Գազայում տեղի է ունենում ցեղասպանական գործողություն։ Ես այստեղ եմ, քանի որ արտակարգ իրավիճակ է։ Մենք պետք է դադարեցնենք Իսրայելի ֆինանսավորումը և վերջ տան Գազայի իսրայելական օկուպացիային։ Չնայած հրադադարի կոչերին, լարվածությունը չի թուլանում նաև Իսրայել-Լիբանան սահմանին։ Իսրայելի պաշտպանության բանակը հրետանային կրակ է բացել Լիբանանի հարավում գտնվող Հզբոլլահի օբյեկտների վրա։ Իսրայելը պնդում է, որ պատասխանել է Լիբանանից արձակված հրթիռներին։ Միացյալ Նահանգները ճնշում է Իսրայելին, որ պատերազմ չսկսի Լիբանանյան Հզբոլլահի հետ, գրում են իսրայելական լրատվամիջոցները հղում անելով իրենց աղբյուրներին։ Հարմնույի Հովսեփյան, Հայլուրջ։